sinful nature. God did by sending his own son in the likeness of
sin offering. And so he condemns the sin in the sinful man in order that the righteous requirements of the law be fully met in us, who do not live according to the sinful nature, but in accordance with the Holy Spirit. Those who live according to the sinful nature have their minds set on what nature desires, but those who live in accordance with the Spirit have their minds set on what the Spirit desires. The mind of the sinful man is death, but the mind controlled by the Spirit of life, but the Spirit is life and peace. The sinful mind is hostile to God. It does not submit to God's law, nor can it do so. Those controlled by the sinful nature cannot please God. You, however, are controlled not by the sinful nature, but by the Spirit, if the Spirit of God lives in you. And if anyone does not have the Spirit of Christ, he does not belong to Christ. But if Christ is in you, your body is dead because of sin, yet your spirit is alive because of righteousness. And in the Spirit of him who raised Jesus from the dead is living in you. He who raised Christ from the dead will also give you life in your mortal bodies through the Spirit who lives in you. Yeah, but I want to see.
Este pomenite ca mai bine de Sami se sunt zovei ca bunic, e vara clăta sub degele. Oh.
Oh.
Oh,
Oh.
işte sana el diken. Var tabi bu zekletme nişan mı desmeli. Sireli yamada ziyanlar, ay sorca şun tetkibasın mı? Abi dana inmeç, ıntırtıçan, edebiyat marayarın. Doros, nerede yıkırdıçı Kristos, yer kışırça kayır, parişetiner, kodetsan yüren, ıselote, var tabi bu zekletme nişan mı? Իսկ հրյաները իրենց հողության համացայն ունեին մարկայներ, որոնք անպայման վարդավոր էին նշան մը հրաշ մկործել, որպեսի ամացուցեին իրենց մարկայի լալը։ Եվ այդպիսով, ինչպես որ Քրիստոս եվս ինքրաշտել կործել, սակայն անոնք իրենց գուրությամբը, մտքի և հոգի գուրությամբը չեին ուզեր հասկնալ Քրիստոսի այս հրաշագործությունները և դագավին ուզեին հրաշ տեսնելի մեր։ Ճիշտ է, որ հրեական պատմության մեջ զանազան մարգարեներ հրաշներ կործեցին, ինչպես Մոսես մարգարե մանանա դեղացու երկինքեն, ինչպես Հեսուն արեթակը և Լուսին հավարեցուց, և այդ անձեր, որոնք կպաստրեին իրենց մարգարեությամբը։ Սակայն Քրիստոսի բարական դարբերը, սիրելի հավատացյալներ, Քրիստոս ինքը որպես Աստծո որդի ինքրաշտել կործեր և անոնք տակավին դան կիդանային իրենց այդ տեսողության մեջ և Քրիստոսի դարձյալ ուզեին նշան ընտրել։ Եվ Քրիստոս լսեր չար և շնացող ժողովուրդ, ես ձեզի նշանը միջի դամ։ Բացի այն նշան են, որ հոգնան մարգարեի նշանն է, որ երեք օրեր առադևոր են, որ երկ փորի մեջը մնաց, և այդպիսով ան երբ ելավ քնած ինվեցիներուն, և որոնք ինվեցիները անաբաշխար էին, անհավատ էին, քնած անոնց քարոզեց և անոնք դարձի եկան։ Եվ ինչպես որ կողնան երեք օր երեք գիշեր երբ սուտի փորի մեջ մնաց, նույնպես ալ մարդու որդին երեք օր և երեք գիշեր երկրի արքամքի մեջ գտնվի, այսինքն Քրիստոս իր հաճելուտենեն մահկնեն հետո երեք օր երկրի արքամքի մեջ մնալ հետո հարություն առավ, որպես իսպասե իր ազպատությունը։ Եվ ահավասին մեր սիրելի ավատացյալներ, գտնուին Քրիստոսի աստվածորդի ըլլալը, որովհետև ինք հրաշակորդություն կատարեց այդ հրաշակորդությամբ, երբ հարություն առավ երեխմանեն, ավասի պաստրեցավ իր աստվածորդի ըլլալը։ Սրան և այնպես մեր կյանքի ընթացքին բազում են իշան ավատոց, որոնք ոյերը ծրվով չեն ուզեր հավատալ ոյերը աստվածային հրաշքի։ Սակայն գենքանի հրաշքը, որ Քրիստոս կատարեց, այս է, որ մենք խորոշ տալ հավատանք իր աստուածորդի ըլլալուն։ Ինչպես որ հրեական պատմության մեջ շատ են այս տեսակ բաները, որոնք մեր ուղղությունները կշփոթեցնեն, և մենք մեր կյանքի ընթացքը երբեմն անհուսության կկատավարտեն, երբեմն կասկածամտություններու ենթարկվի, և երբեմն զիտարություններում մեջեն մենք կրնանք որոնել և կրնել այն ուրույն ճանապարհը, որ Քրիստոսի ճանապարհն է։ Եվ գերչուն ինք մենք հրեաներուն նման լսել, թե պատրաստվեցնե նշանը ընտրեն։ Այդ նշանը արդեն հաճքի է սիրելի հավատացյալներ, որ քրիստոնեական վերապատության մեջ որպես Աստծո որդի ինք ոմարեցավ և ինքեն։ Աստված առաքեց ինքը այս աշխարհը որպես իր ներկայացուցիչը, սիրելի հավատացյալներ, որպեսզի մենք հավատանք իրեն իր ամենազոր հասկացողությամբ և իր փողը անկարելի փաներցի կան՝ հիվանդներ, խորոշներ, ամեն տեսակի ցավերուներ մարդիկ բժշկություն կտան իր ժամանակին Քրիստոսի սրամ։ Եվ այդ հասկացողությամբ, երբ մենք մեր կյանքի ուղղությունը նշտորոշենք, որ Քրիստոս է մեր միակ քրտիչը և միակ մարգարեն, որ վարդապետ հասկացող
Sagan Christos Arteşana İrençil Va Profesi İren Tatsita Orpes Gastinante Christos Igne Asto İradan Vorki Yegoye Nek Matare Çeng Rahavasari Christosi Orada İng Haduge Yev Asumbe Arakvaze Men Matkayin Yanti Meç Mek Porosam Tezvar Tuneron Meçe Mek Orer Gansinen Yeterin amcuyan sadarım ki, yeterin angarın tüm derdek ve diyenki ucuna işler ve imam tümlerin sağ karman tümler ve tizvar tümler lüzelu ak tizvar tüm tümleyen yeterin korsusuna kayıtlar havaktır. Bu kamet tizvar tümle seyirler aran sabahki api, martıs kapı sunurin bir havaktı. Aysor ne diyeceksin, bu ne kukam, ays Kerçik Arabodun, Giregi Arabodun, Türk Madaraki Nerga Gırlan. Artyok men, Asuk Negoriye men, Kuşan Kısımtren, Temiyan men, Mer Havako ve Bor, Asuk Modenan, Korbesi, İlk Mer, Forol de Sayık Savera, İlk Parade, İlk Pedişke Meldi, Yemel Tifavutu Nerun, Lutsu Mokitle. Ben Yankim Tatskin, Arade Oren, Asuk Tifavutu Ner, Ligi Hamdibin, Korkan por men ay saçkarıyla iyansın. Korkan por sabrin ve diyanki oyarı. Sagan ay diyanki oyarı mezmetçe ispaklasını, mezmetçe usadesini, ay ay huso havato abri por men bilgarvanan asfatayın cesipyan ajanan ve diyanki abarlı. Yer mekanki oyarı növiyen, minyan hadiyenan yan da yaran kelu haskatı bucan. Yer çabes aşkari bura oraya vermek korkuna ettiğin korku kadarı anor haçoğutyan yerdiğin kıspasen. Yer haçoğutyan meç yerdir abakki campu meç Kristos'i bagajin nesireli avalatçamda. Kristos'ı orkes asto arakyalı. Kristos'ı orkes asto ortin ıntının ne ver sırları meç. Orada ilk ne var mezgiri arzanasını ir campu havdelegan yedek naim yankin. Kristos ise yesem canavarı dişmarlıklığını yedgendi. İlk resmor Gelados kımcıcağı mı İren Modesat ıserute ince dişmarlıklığına. Sıran Kristos arant ayrıvaylı ise yesem dişmarlıklığını canavarı yedgendi. Amur inci davada kınav dinti tuttu ki hani. Ye Kristos kirkos tuvuğu ıserute miyen ismoe bor tuttırnak İl horus dergayanar. Mi akçan pan ilk nesveli avadasyanlar. Akçanı var. Men koreye vermek kuşan çıkın den. Ambası ilk hakmi ayt dışan ne? Or aslume araç başı. Oro edem ilk yegav ne kırdık yanı var. Orbesine çıt devaydı ilk tizvar kundurumek. Ayt tizvar kundurum ver har ne? Yemde havakki anutunca havakki huso darvanak aslıso lirilil. Ben de mevcutun hayatına beri basıcı, orbesi asfalt hakimezi, yemeği sürüye, ve yetkayı antropiyon, yuvanın avat edo, bir hakenadan gelki adlanalı uçlu kovalatı. Aşk hasta toplumun sinirli avatasyanlar, gorriyanlar nişanlı hantresi, ayt nişanlı havası kuşkosu ilk. Bu yemek kuşan dalı bekçini, yedoysal men kapsiyonu bekçini, ve mezi var tabet nisan oldu. Dolayısıyla ayet nisanı ayet miye orta yanki meç ne iligar olan ayet nisanı nedir elo ayet miyak canavago merhabine gan yankı doğrudur yer yer kal merhabine gan tüm. İverço ayet yankı zamana zavur yankı ne. Orol sağ yedazin ayet sesfarı mer yanki orer alberlu aynı hafta soğukyam or kitap çıktığının inan. Kendi kabrini açtıyan dimedi. Ben açtıyan kendi kabrini, ben ki garvana imasta olan dimediyan ki olanı, yem ay imasta olmi asta çoğucam, ne bulutun distorsiyon, tabi aynı yana varla ortaya haberin adamı tutmadı. Yeter ben merdiyan ki açtım kast, idi naik ki perde zamanı olan kast ne, idi abri yem bir kan kursu zaman kurtu yetse Almen, korsan anma olabilir. Ay bu biner ne bir harmen? Tekrar sadece artar artar tabi günler.
आवासी के टू चरण पर गैर से लिया वादा से हमने आज के टू चरण पर मेरे वो में ही नहीं थे में दिया आज आप सुन हो में आज का तो आई ने बोल ने अंतरे आई चरण पर बोल से भी ज्ञान के भाई इस पे बोल नगर नगर बोल लाइन ये ने चरण पर मेरे चुपचाप लाइन चरण पर ये था तेरी आई आज का तो क्यों बोल ये था नीचे आज आज का नहीं प्रॉब्लम मेरे Sagan Sahor ya filosofi terlalu boleh sana. Sagan Nel sana baru ada sen terlalu bat amatna. Boleh nanti terner tergat bicara lagi. Ia kita dari hati dalam pun am terlambat. Ia pasti dengan cara yang jangka. Nek negari ini nak boleh negari yang tersaksi. Ia sebabnya terner orang mana tak bicara lagi. Tak boleh nak asyik tu. Aku bilang Oh.
Thank you.
çısın avuk. Anlık kol kadrastın, duvara çıkan kıntren. Kedom ekmek yedirin bir kar. Ayrıca da var. Thank you.
Oh,
ուղղությամբ եւ դուք նմանով մարդկան որակունիցին Դիանի Յուլիան թե եր կարնայցե արսանյան թե որ ժամ կայցե պապիցե բաբագի պանայցե նման երանի ծետրայցե նայնոցիք զորսիրկյա դերը դրծե արդուս ամեն ասեմ ձե դիկոն իր մեր ավցե եմ ադմերջուս էր նոսա եմ ադյապայսի ձեր նոսա եմ եմ երկրոտ կամ վերրոտ պավերիկ եմ սեր պծյամը սիրաների եմ տրայք նայնոթի այդ այդ իդասի գետը գիներ դան ձեր նոմ ճամու կողկա չտայ ույլ ագան ալանի դան յում եմ դուք երբ պատրաս սիհոլում ճամու աշկարգից է կալոտ Jesus, I'm glad that you're here. Jesus, I'm glad that you're here.
Yeah.